բողոքը ինչի հետ է կապված։ Առիթը թերևս դրդապատճառը Վարդան Գերապետյանի եւ մյուս Տիգրան Մանուկյան, կարծում եմ, Սասնա Ծռերի հացադուլն է, որոնք մտավախություն են արտահայտել, որ քրեակատարողական հիմնարկում առիթներ են ստեղծում նրանց եւ մյուս կալանավորների միջեւ լարվածություն ստեղծելու եւ քրեական այսպես կալանավորներին իրենց դեմ հանելու եւ այնտեղ անհանգստություններ պատճառելու համար։ Ուրեմն դրդապատճառը սա է, իսկ ավելի ընդհանրական նա է, որ քրեակատարողական հիմնարկներում տիրող իրավիճակն է, որտեղ քրեակատարողական հիմնարկները գտնվում են հանցագործ աշխարհի բալանսի մեջ, այսինքն հանդիսանում են նրանց ուրեմն ղեկավարության ներքո, եւ փաստորեն քրեական աշխարհը զոն նայողներն են տնօրինում քրեակատարողական հիմնարկը, այնտեղ ստանում են ահռելի մեծ եկամուտներ օբշակից, թմրանյութերի, ուրեմն բիզնեսից, ղումարից եւ այլն։ Եւ դրա դիմաց կատարում են գործող իշխանության պատվերները, քաղաքական ուրեմն գործընթացներին իրենց միջամտությամբ, բռնություններով, նաեւ քաղբանտարկյալների նկատմամբ ճնշումներ բանեցնելով։ Սա է, իսկ այս ամեն ինչի մասին մարդու իրավունքների պաշտպանը ի պաշտոնե պարտավոր է իմանալ եւ պարտավոր է փաստերը արձանագրել։ Այն ինչ որ իմ գնահատմամբ մարդու իրավունքների պաշտպանը աշխատում է ուղղակիորեն անել այնքանով, որքանով, եւ այս փաստերը ջանասիրություն չի ցուցադրում, որ ուղղակիորեն գոնե իրավիճակը ներկայացնի։ Այդքան բան։ Հիմա դուք այս ակցիայով ուզում եք ուշադրություն գրավել այդ հարցի շուրջ, ուշադրություն դարձնեն ձեր նշածով քաղբանտարկյալներին, քրեակատարողական հիմնարկներում, հա, որ նրանց իրավունքները չխախտվի, առողջական պայմաններին հետևեն։ Առաջին հերթին, իսկ ընդհանուր առմամբ քրեակատարողական հիմնարկների դրվածքի վերաբերյալ ներկայացնեն նախ օբյեկտիվ զեկույց, օբյեկտիվ ուրեմն իրավիճակի նկարագրություն, այնուհետև քայլեր ձեռնարկեն ուրեմն այն շտկելու համար։